Երեխեք ջան, այսօր մի փոքր դաս կտեղադրեմ, կնայեք նյութի կառուցվածքը կրկնության կարգով, ուշադիր նայեք, հետո հարցերի միջոցով միասին ամփոփելու ենք։ Ջրի մոլեկուլի մոդելը։ Ատոմները միավորվելով ստեղծում են կայուն բաղադրությամբ նոր մասնիկներ, բաղկացած 1, 2 կամ ավելի ատոմներից։ Այդ մասնիկները անվանում են մոլեկուլներ, լատիներեն moleculus փոքրիկ զանգված բառից։ Մոլեկուլը կարող է բաղկացած լինել ինչպես միատեսակ, այնպես էլ տարբեր ատոմներից։ Օրինակ, ջրածնի մոլեկուլը բաղկացած է ջրածնի 2 ատոմից, թթվածնի մոլեկուլը թթվածնի 2 ատոմից, ածխաթթու գազի մոլեկուլը ածխածնի 1 և թթվածնի 2 ատոմից, ջրի մոլեկուլը ջրածնի 2 և թթվածնի 1 ատոմից։ Ջրի մոլեկուլի տրամագիծը 3 անգստրեմ է։ Առանձին ուսումնասիրվող ջրի մոլեկուլում ջրածնի և թթվածնի ատոմների միջուկները այնպես են դասավորված, որ կազմում են հավասարասրուն եռանկյուն։ Գագաթում համեմատաբար մեծ թթվածնի միջուկն է, հիմքին հարակից անկյուններում ջրածնի մեկական միջուկ։ Այստեղ պատկերված է Նիլս Բորի կողմից առաջարկված ջրի մոլեկուլի մոդելը։ Ջրի մոլեկուլը իրենից ներկայացնում է փոքր երկբևեռ, բևեռներում պարունակող դրական և բացասական լիցքեր։ Քանի որ թթվածնի միջուկի զանգվածը և լիցքը մեծ են, քան ջրածնի միջուկներինը, ապա էլեկտրոնային ամպը տեղաշարժվում է թթվածնի միջուկի կողմը։ Այսպիսով, էլեկտրոնային ամպի խտությունը միատարր չէ։ Ջրածնի միջուկների մոտ էլեկտրոնային ամպի խտությունը փոքր է, իսկ մոլեկուլի հակառակ կողմում թթվածնի միջուկի մոտ մեծ։ Նման կառուցվածքը որոշում է ջրի մոլեկուլների բևեռացումը։ Եթե ուղիղ գծերով միացնենք դրական և բացասական լիցքերի կենտրոնները, կստացվի կանոնավոր քառանիստ։ Այն փաստը, որ ջուրը իր կազմով միատարր չէ, հայտնաբերվել է շատ վաղուց։ Վաղուց արդեն հայտնի է, որ սառույցը լողում է ջրի մակերեսին, այսինքն բյուրեղյա սառույցի խտությունը ավելի փոքր է, քան հեղուկի խտությունը։ Գրեթե բոլոր այլ նյութերի բյուրեղների խտությունը ավելի մեծ են, քան հեղուկներինը։ Դիտարկենք հետևյալ փորձը։ Սառույցի կտորը դնենք բաժակի հատակին։ Ուշադրություն դարձնենք այն բանին, որ սառույցը ունի որոշակի ձև։ Սառույցով բաժակը տաքացնենք այնքան, մինչև ամբողջ սառույցը հալվի։ Որևէ ձևով նշենք հալումից ստացված ջրի մակարդակը։ Շարունակենք տաքացնել բաժակի ջուրը։ Այն բանից հետո, երբ ջուրը կսկսի եռալ, հետևենք բաժակում ջրի մակարդակին։ Այն իջնում է, քանի որ ջուրը անցնում է գազային վիճակի, գոլորշու։ Եզրակացություն։ Նյութերը բնության մեջ հանդիպում են տարբեր վիճակներում՝ պինդ, հեղուկ և գազային։ Ջուրը հանդիպում է գազային վիճակում որպես ջրի գոլորշի, հեղուկ վիճակում որպես սովորական ջուր և պինդ վիճակում որպես սառույց։ Եվ ջրի գոլորշին, և ջուրը, և սառույցը բաղկացած են ջրի միևնույն H2O մոլեկուլներից։ Այդ վիճակների տարբերությունը կախված է նյութի մասնիկների դիրքերից և վարքից, այսինքն ինչպես են դրանք շարժվում և ինչպես են փոխազդում։ Նկարում պատկերված են ջրի մոլեկուլների դիրքերը տարածության մեջ 3 տարբեր վիճակներում՝ գազային, հեղուկ և պինդ։